Երիտասարդ դերասան Հայկո Հովհաննիսյանը Instagram-յան իր էջում հաճախ է լուսանկարներ հրապարակում իր գեղեցկուհի մայրիկի հետ, ինչ տանտարբեր չի թողնում նրա հետևորդներին։ Դերասանի մայրն այնքան երիտասարդ եւ գեղեցիկ է, որ հետևորդներ շատերը զարմանքով են վերաբերվում, շատերն էլ կարծում էին, որ նա Հայկի ընտրյալն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։